Ինձանից Սպանո Ֆիդանյան, մենք բալային համակարգ մտցրեցինք և շատ ոգևորված էինք այդ համակարգի ներդրումով։ Հիմա դուք կարող եք գնահատեք այդ համակարգը մեզ ինչ արդյունք ապահովեց։ Սկզբի շրջանում ոնց որ թե լավ էր, բայց ոնց որ թե մեր չար վարորդները գտան ձևը բալերը դեսից դենից հավաքագրելու, իրենց ամուսինների հաշվին, ընկերների հաշվին։ Մենք դրա դեմ ոնց պիտի առնենք։ Եթե չեք գտել, արագ օրենսդրական առաջարկ խնդրում եմ պատրաստեք, որտեվ եթե տեսնում ենք, չկա մի օր, որ ցանկացած փողոցում անցնենք և չտեսնենք ճանապարհային միջադեպ, և որպես կանոն խփում են հետևից, չգիտեմ ինչի։ Դա էլ շատ սենց ազգային, սենց յուրահատկության նմանվել, ոնց որ թե չենք զիջում, կամ չգիտեմ, օրինակ իմ գործընկեր Արմեն Խաչարը ասում է հեռախոսում են խոսում, բա որ չեն խոսում, էլի հետևից խփում են։ Դա էլի հարց։ Պարոն Ֆիդանյան, խնդրում եմ այդ մասին պատասխանեք, մնացած ծրագրային բյուջետավորման հարցերը իմ գործընկերները սենց տենց կանդրադառնան, ես չէի ցավալվում։ Խնդրեմ։ Շնորհակալություն հարցի համար։ Ըստ էության պետք է փաստենք, որ այո, բալային համակարգն իր արդյունավետությամբ էական ազդեցություն ունեցել է։ Այդուհանդերձ, ցավով պետք է նշենք, որ ավելացել են նաև ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը և ցավոք դրա արդյունքում ունեցած զոհերի թիվը։ Հանգամանքները մի շարք օբյեկտիվ և սուբյեկտիվ հանգամանքների կարող ենք բաժանել։ Ըստ էության, եթե դիտարկում ենք բալային համակարգը, ապա առաջինը, որ մենք պետք է ֆիքսենք, դա այն է, որ այս պայդրությամբ բալային համակարգը գործում է բացառապես տեխնիկական միջոցներով արձանագրված խախտումների դեպքում։ Իսկ ինչպես գիտենք, տեխնիկական միջոցներով հիմնականում հագեցված է մայրաքաղաք Երևանը։ Եվ երբ ըստ այդ ուշադրություն ենք դարձնում վերլուծություններին, Երևան քաղաքում ՉՏՊ-ների արդյունքով զոհերի թիվը շատ ավելի քիչ է, քան մարզերում։ Հետևաբար կարծում եմ, այդուհանդերձ բալային համակարգն իր արդյունավետությունը տվել է։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, ես որպես արձագան կասեմ, ակնկալում եմ վերլուծություն և այդ համակարգի հետ կապված քննարկում պաշտպանության հանձնաժողովում առաջիկա ժամանակահատվածում, որտեղ տեսանելի է, որ ըստ էության զոհերի քանակը այնուամենայնիվ վերապահական պակաս